Դերասանուհի Սոֆյա Պողոսյանը հոկտեմբերի 20-ին նշում էր ծննդյան 33-ամյակը։ Նրան սոցիալական էջերում շնորհավորել են ընկերները, հարազատներն ու երկրպագուները։ Սոֆյան իր Instagram-յան էջի սթորիզ բաժնում տեղադրելով որդու հետ լուսանկար շնորհակալություն է հայտնել նրանց։ «Սիրելիներս, շնորհակալ եմ բոլոր շնորհավորանքների համար»՝ գրել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ Սոֆյա Պողոսյանի եւ Աշոտ Տեր-Մաթեոսյանի առաջնեկը ծնվել է այս տարվա օգոստոսին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։